Լուկաշենկոյի հայտարարությունը Ես Լուկաշենկոյի հայտարարության հետ կապված ես ուզում եմ ձեր բոլորի եւ նաեւ այդ թեմայով հետաքրքրված մեր հայրենակիցների ուշադրությունը հրավիրել մի փաստի վրա։ Պարոն Լուկաշենկոն ասում է, ես ասեցի, եսպես ասեցի, եսպես ասեցի։ Բայց նա չի ասում, ես ինչ ասեցի։ Ես ինչ ասեցի։ Չէ, դուք երբ որ ես էլի ամսի 7-ին եկել եմ, լրագրողները ինձ հարց են տվել, ասել են խոսակցություն եղել է, թե չի եղել։ Ես ասել եմ, այո, եղել է խոսակցություն։ Ինձնից խնդրել են մանրամասներ, ես ասել եմ, որ չեմ կարող, որովհետև կոռեկտ չեմ համարում դրմփակ նիստի մանրամասները ներկայացնել, եւ բայց վերջում չգիտեմ որ հարցինի պատասխան, ես ասել եմ, որ ես բավարարված եմ այդ խոսակցությունից, եւ ես բավարարված եմ այդ խոսակցությունից, հիմա էլ եմ հաստատում, որ բավարարված եմ, եւ այդ խոսակցությունը իմ կողմից շարունակելու անհրաժեշտություն չեմ գտնում։ Հնարավոր է, որ լինեն մարդիկ, ովքեր բավարարված չեն այդ խոսակցությունից, եւ այդ խոսակցությունից բավարարվելու համար դեռ պետք է երկար դրա մասին խոսեն, դա ուրիշ թեմա։ Իսկ պատասխանը տված խոսքեր կա Լուկաշենկոյի ներկայացրած ես արդեն պատասխանեցի։ Օրինակ դուք Զենքի մասին իր հետ խոսել եք, բայց Ռուսաստանի առջև այդ խնդիրը պայմանը չէ, դեռ ինչու եք պոլոնես վաճառում եւ որ Վլադիմիրին մեղադրեք, հա, ռադիոյով։ Ես իմ մամլո խոսնակը պարզաբանել է, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ մեր շփումներում բարբերաբար այդ հարցը բարձացվել է, եւ տեղում։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ պարոն Լուկաշենկոյի բարձրացրած բոլոր հարցերին տեղում տրվել են շատ կոնկրետ եւ սպառիչ պատասխաններ, եւ ես անկեղծ ասած տպավորություն ունեի, թե պարոն Լուկաշենկոն բավարարված է այդ պատասխաններով, եւ իմ կարծիքով բոլոր ներկաները այդպիսի տպավորություն ունեին, հետո ինչա տեղի ունեցել ես չեմ հասկանում։ Ես անկեղծ պիտի ասեմ, որ ես ծայրի ծայր չեմ դիրապետում, ինձ տվել են որոշ դուրսբերումներ, եւ ես այդ դուրսբերումներով կարող եմ ասել, որ ինքը, այո, ինչ որ բաներ ասել է, ես էլ եմ ասում, ինքը պատմում թե ինքը ինչ ասել, ինքը չի պատմում, թե ես ինչ եմ ասել։